տեսակը, որ ներկայացնում էր Արթուրը, հակացուցված է կոնկրետ մեր երկրում, մեր ժամանակի համար, որտև մարդիկ չեն հասկանում, ինչպես կարող են լափելու փոխարեն այդ անձնազողությամբ մարդկանց հաց տանել, պատժվեց հաց տանելը։ Արթուրը բոլորս էլ մահկանացու ենք, մեռնելու ենք մի օր, բայց Արթուրի մահը տեսակը վերացնելու բաներ, ջանքեր, այսինքն ով որ կփորձի իր անձնա, իր կյանքի գնով ինչ-որ արդարություն բերել, այս րոպեին հացի տեսքով ինքը կպատժվի։ Այս ուղերձը իշխանությունը ուղիղ հաղորդեց հասարակությանը։ Ես կարճ կարող եմ ասել, որ մեր համար շատ մեծ ցավ է, մանավանդ որ իր կատարածը մարդասիրական երևույթ է և շատ բան չէր արել, ինքը հանցագործություն չէր արել, հացեր տարել իր մարտական ընկերների համար, և այդ հարցում կարծում եմ, որ հզոր մարդիկ պետք է մեծահոգի լինեն։ Ում էր հաց բերողը հաց տանում, ի վերջո տանում էր Սասնա ծռերին, ու իր հետ իմ շփումների ինձ մոտ կասկած չթողեցին այդ իր այդ ներքին համակրանքը կամ Սասնա ծռերի քաղաքական գծի հետ ունեցած համաձայնությունը, որն է նաև դա էլ էր դեր խաղացել, որ ինքը որոշել էր գնալ նման գործողության։ Հասարակության մի մասը գնահատում է այդ իր հաց տանելու գործողությունը, որը իրոք բացառիկ գործողությունն էր, մարդը գնաց այդ տեսակի անձնազոհության և արեց անհնարինը, այն մանրամասները, որ ինքը ներկայացնում էր, ինձ ասում էր Բայևի կինոններում, որ տեսել ես, որ նայում են, խփում են, չի մեռնում, ասում ես ասում ես ոնց չի մեռնում, ասում ես նույն բանը իմ հետ տեղի ունեցավ։ Իսկ ինչ վերաբերում է Վերջի այդ իրադարձություններին, մասնարապես ազատվելուց հետո իր երկրորդ ձերբակալությանը, կարծում դա կապված էր իր քաղաքական գործնական հետ, ինքը որ դուրս էր եկել, ասում էր ես հենց դուրս եկա, զգացի մի հատ ոնց որ միսիա, որ հիմա պետք է ունեմ կատարելու, կապված էս առաջիկա խորհրդարանական ընտրությունների։ Այն խոսակցությունը, որ իր հետ ունեցել է, մոտորապես ես թեմայի շուրջ էր, ինքը կարծում էր, որ հարմար առիթ է, կարելի է այս առիթ օգտագործել, համախմբել հանրության մեջ չվարկապվեկված կամ դրական այսպես անցյալ ունեցող մարդկանց և ձևավորել մի նոր դաշինք և մտնել ընտրական դաշտ, քանի որ նախորդ անգամ իրան հաջողվել էր անել անհնարինը, և ինքը համոզված էր, որ հիմա էլ կարա անի այդ անհնարինը, և այդ ֆրակ դաշինքը պետքա կոչվեր հաց բերողների դաշինքն, ինձ նախնական խոսացել էինք։ Իհարկե առաջի դեպքում, ՊՊԾ գունդ մտնելու դեպքում ինքը մենակի հոգեբանությամբ գնաց եւ փաստորեն մենակ էր այդ ամբողջը, իսկ այս դեպքում տարբեր մարդիկ պետքա ներգրաված լինեն, ինչ-ինչ պատճառներով դա չստացվեց, եւ ես միանշանակ այն կարծիքի եմ, որ իր քաղաքական գործունեություններ պատճառ իր երկրորդ ձերբակալության իշխանությունների մեղքով և ակտիվ մասնակցությամբ մարդասպանություններ։ Հացի մեր աղբոր, հաց բերողին, հավատացյալ քրիստոնյային, ազատամարտիկին, այն մարդը, որ իր կյանքը նժարի վրա դրավ իր ընկերներին, հարազատներին հաց տանելու համար, պարզապես սպանեցին։ Եվ այդ տեսակը, որ Արթուրն էր հաց բերողը, նվազում է մեզ մոտ, հաց ուտողներ, հաց շպրտողներ շատ են, բերողները քիչ։